Քրիստինա Հարությունյանը 3-րդ կուրսի ուսանողուհի է, հայերեն լավ չգիտի, ծնվել ու մեծացել է Սանկտ Պետերբուրգում։ Նա համոզված է, որ հայ-ռուսական դարավոր բարեկամությունը ամուր է։ Я думаю, перспективы большие, потому что Армения и Россия всегда сотрудничали. Հայաստանի կառավարության ղեկավարին բուհում սպասում էին։ Նա այս ուսումնական հաստատության շրջանավարտ է։ Բարձրագույն կրթությունը ստացել ու տեխնացուական ատենախոսությունը Հայաստանի վարչապետը պաշտպանել է Էկոնոմիկայի և Ֆինանսների պետական համալսարանում։ Հանդիպումը բավականին ջերմ ու անկեղծ մտնոլորտում ընթացավ։ Հարցերը բազմաբովանդակ էին. Համաշխարհային ճգնաժամ, туриզմի զարգացում, նաև ազատ առևտրի գոտու պայմանագիր։ Հիշեցնենք, որ ազատ առևտրի գոտու վերաբերյալ պայմանագիրը ԱՊՀ անդամ պետությունների ղեկավարները ստորագրել էին 3 Սանկտ Պետերբուրգում։ Տիգրան Սարգսյանի խոսքով Հայաստանը հետաքրքրված է փաստաթղթի ստորագրմամբ, այն կնպաստի երկրների տնտեսական զարգացման աճին։ Քաղաքական կամքի շնորհիվ է նաև, որ ԱՊՀ անդամ երկրների վարչապետները ստորագրեցին այս փաստաթուղթը։ Սա պատմական քայլ է, եթե անկեղծ լինենք, այս փաստաթղթի վրա աշխատել ենք 20 տարի։ Անդրադառնալով հնարավոր ֆինանսատնտեսական ճգնաժամին դիմակայելուն ուղված քաղաքականությանն առնչվող հարցին, Տիգրան Սարգսյանը նշեց, որ կառավարությունն առաջին հերթին պետք է ապահովի մակրոտնտեսական կայունություն, հետևելով բյուջետային դեֆիցիտին, արտաքին պարտքի կառավարելիությանը, լրացուցիչ դրամական պահուսների ապահովմանը եւ այլն։ Այս մեթոդաբանությամբ էլ մենք իրականացնում ենք մեր հակաճգնաժամային քաղաքականությունը։ ԱՊՀ շրջանակում ևս գործում են աշխատանքային խմբեր, որոնք մեզ ներկայացնում են լրացուցիչ առաջարկներ, թե ինչպես միասնաբար հաղթահարել մեր երկրների տնտեսություններում հնարավոր բացասական երևույթները, նշեց վարչապետը։ Հայաստանը դրական է վերաբերվում հետխորհրդային տարածքում Եվրասիական միություն ստեղծելու Ռուսաստանի վարչապետ Վլադիմիր Պուտինի առաջարկին, հավելեց նա։ Ուսանողուհիներից մեկը հետաքրքրվեց, թե ինչպես Տիգրան Սարգսյանը վարչապետ դարձավ։ Կառավարության ղեկավարի խոսքով հաջողության հասնելու լավագույն գրավականը գիտելիքն է։ Такой цели у меня в жизни не было, это случайность, наверное. Но до того, как стать премьер-министром, я 10 лет руководил Центральным банком Республики Армения. Օրվա երկրորդ կեսին կառավարության ղեկավարը մասնակցեց նաև Եվրազեսի միջպետական խորհրդի նիստին։ Մեր երկիրն այս կառույցում դիտորդի կարգավիճակ ունի։ Սանկտ Պետերբուրգից Մարինե Ավանեսյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։